դեղին մամուլի գրչակ էր նամի, որ հետո պիտի դառնար խորհրդանում օրենսդիր։ Փայփայում էիր, գովեստքով խոսում, հետո դարձրիր երկրի վարչապետ, ասող կարգեցիր, տեր ու տիրեկան, էլ գերագույն գլխավոր հրամանատար, դատավոր կարգիր, բայց քո գլխին ինքը կարդաց, թե դու մեղավոր ես, որ Արցախ ես խլել Հեյդարից։ Քեզ քննադատեց, քեզ մեղադրեց, իր անցած ճամփեն ինքն արհամարեց։ Հայ ժողովուրդ, դու էիր իրան հասցրել այդ կետին։ Բերիր սարքեցիր գլխիդ դատավոր, որ քեզ մեղադրի, որ քեզ պատժի։ Իսկ հիմա ինքը մեզ տարել է 2000 տարի հետ։ Հեթանոսության շրջան ենք հասել։ Մենակ հեթանոսության շրջանում էր, որ արքան նաև հանդիսանում էր երկրի հոգևոր ղեկավար։ Տերտերություն է սովորել։ Կաթողիկոսին էլ է արդեն ինքը փոխարինում։ Ինքն է որոշում՝ հոգևոր, աշխարհիկ։ Հələ մի տեսեք, էս ուր է հասել ճիվաղը կլասիկ գործ տվող Նիկոլը, փչան Նիկոլը, փչացած Նիկոլը, էս ուր թողեցիք, էս ուր հասցրիք։ Ուշքի արի, հասկանում ես, քո ամեն ինչն ինքն է որոշում, իսկ իր որոշումները բոլորը Ալիևի սրտով են։ Սթափ եղեք։